Երևանում ռուսական սառնամանիկ, Մոսկվայում հայկական մեղմ զմեր, դեսպան Բոլինկինը կատակում է, եղանակային փոխանակումը պատահական չէ։ Անկամայի սպարագայում են հայ-ռուսական հարաբերությունները ջերմ։ Խրատեն նմանություններն են նաև ապանորանշելու առումով։ Իդեպ ռուսները մինչև 18-րդ դարի նոր տարին հունվարի 1-ին չեն դիմավորել։ Значильно он Почему-то отмечался этот праздник 1 марта. Սկսզբում նշում էին մարտի 1-ին, 15-րդ դարից սկսեցին նշել սեպտեմբերի 1-ին։ Եվ միայն Պետրոս Առաջինի 1700 թվականի հրամանագրով նոր տարին սկսեցին նշել հունվարի 1-ին։ Ինչպես եւ Հայաստանում Ռուսաստանում է, ամանորն առաջիներthin ընտանական տոն է։ Իհարկե վերջին շրջանում вороч ներფერանքներ փոխվել են։ Կեսգիշերնած տոնը Ռուսաստանում շարունակում են տնից դուրս, ավելի զանգվածային։ Շատ բան է փոխվել, սակայն գլխավոր խորհրդանի ժԵղևնին պահում է դիրքերը, ասում է դես բանը։ Իհարկե ոչ միշտ է այդպես եղել։ Խորհրդային միության ստեղծումով եւ ԺԵղևնի տերադրման արողակը անցյալի վերապրոկ համարվեց եւ անտեսվեց եւ ավանդույթը վերականգնեցին միայն 1936 թվականին։ Այս տարի դեսպանավորեն կինը տիքնոչետ ամանորը Երևանում է դիմավորելու հունվարի 1-ին շարունակի ընտանիքի հետ Մոսկվայում Մենք կбудем встречать этот новый год в посольстве со Դիմավորել են դեսպանատանը անձնակազմի հետ Քանի որ Հայաստանում են սեղանին նաև հայկական կերակրատեսակներ են լինելու Բացի մեր խոհարարի պատրաստածներից յուրաքանչյուր տանը պատրաստածը կբերի դա անակնկալ է լինելու Olivier 80 շամպայն ու մանդարին ռուսական ամանորյա սեղանի բաղադրիչները տայների ընթացքում չեն փոխվել դեսպանի ամենասիրած ուտեստը եւս մանկությունից իմ ամենասիրած ամանորյա ուտեստը սացիվին է թեև մեր ընտանիքը վրաստանի հետ որևէ կապ չուներ բայց հայրս սացիվին ինքնուրույն եւ շատ համեղ էր պատրաստում այն հաճույքով էին ուտում մեր հյուրերը Իվան Վոլինկին նամանորին սիրում է ղիրառելի օկտակար նվերներ տալ, իսկ թե ում հատկապես ի՞նչ է պետք, ճշտում է դիվանագիտորեն։ Как бы стараюсь уточнить աշխատում եմ գաղտնի ճանապարով ճշտել թե ով ինչի կարիք ունի եւ ինչը նրան կհետաքրքրի Փորձառու դիվանագետի ամանորյա առաջին բաշագաճառը եւս գործնական է եւ ամեն տարի նույնն է Առաջին ու գլխավոր բաշագաճառը սեղանի շուրջ հավաքվածների առողջության համար է քանի որ այն ամեն ինչի հիմքում է առողջություն բոլորի տնտանիքերին Արկադի Գրիգորյան Գևորգ Մանուկյան Ժամարարատվական